ծայրեր եմ լսել, կնոջ ծայր, առավոտյան 7-ին։ Պատուհանից նայեցի, դեպքը տեսա արդեն։ Երևանյան այս բակում լույսը բացվեց մեծ ողբերգությամբ։ Հարավարևմտյան B2 թաղամասի 91-րդ շենքի 40-ամյա բնակիչն 9-րդ հարկից ցած է նետել իր երեխաներին, հետո էլ ինքն է ցած նետվել։ Դիերը տեսել է մոտակայքի հացի գործարանի աշխատակիցը աշխատանքի գնալիս։ Կապտած էին երեխեքը արդեն։ Իսկ այդ մարդու ձեռքում ոտքերն են ջարդված արուներ, ես ճիշտ ասած չպատկերացրի, որ վերևից ա նույնիսկ ընկած, ես մտածեցի, ասի կարող ա պատահի շներն են գսել էլի, ես սենց, այդքան բան ու ժողովուրդը դուրս ցափեցին, եկան զանգեցին ամեն մեկը ոստիկանություն սկորի։ Երեխաները 5 և 7 տարեկան են եղել, դեպքի պահին երեխաների մայրը տանն է եղել, բայց ըստ հարևանների տեղյակ չի եղել դեպքին, նրան հարևաններն են արթնացրել։ Այդ կինը գնում էր աշխատանքի, բղավեց, տեսա այդ տեսարանը, տհաճ, ու իջել եմ ներքև, ինչև ոստիկաններն են եկել։ Հարևանների խոսքով 40-ամյա տղամարդը բարեկիրթ էր ու կարգապահ, երեխաների հանդեպ շատ ուրախ։ Հարևանը 40-ամյա տղամարդուն վերջին անգամ տեսել էր 3։ Կարող եմ բնութագրել որպես լավ անձնավորություն, որպես լավ հայր է եղել իր երեխաների համար, նորմալ ընտանիք է եղել, կիրթ տղա է եղել ինքը։ Պրոստը այս անհասկանալի բանից չգիտեմ ինչ է կատարվել մոտը։ Երեկոյան ես իրան տեսել եմ երեխաների տայգից ոսնելուց եկել տուն, նորմալ, բարև, գնացել տուն։ Ոչ խմիչքի տարված անձնավորություն է եղել, ոչ սիգարետ է ծխել։ Սպուտնիկ Արմենիան նշում է, որ տղամարդը նախկին զինվորական է եղել, ծառայել է ռուսական բանակում, հետո էլ բարձր թոշակ է ստացել այդտեղից։ Հարևանների խոսքով ֆինանսական խնդիրներ չեն ունեցել։ Հարևանների մի մասի խոսքով կինը և տղամարդը ամուսնալուծված են եղել, ըստ մյուս մասի էլ ամուսիններ են եղել ու միասին են ապրել։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ տղամարդուն նախկին կինն ու երեխաները հյուրընկալել էին նրան։ Ըստ նախնական տվյալի երեխաների հայրը տան պատուհանից դուրս է նետել զավակներին, ապա նաև ինքն է նետվել։ Կատարվել է դեպքի վայրի զննություն, վերցվել են փորձանմուշներ, հարցաքննվել են 2 տասնյակից ավելի անձինք, նշանակվել է դիակների ՏՏ բժշկական փորձաքննություն։ Նախաքննությունը շարունակվում է, հարուցվել է քրեական գործ ինքնասպանության հասցնելու և սպանության հոդվածներով։ Անիսողոյան Միքայել Թումանյան, ժամը լրատվական։